Հեյ պարոններ, ական ջարեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուշ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում մեզ անցավոր աշխարից։ Անց են կենում սեր ու խնդում, գեղեցկություն, գանձ ու գահ, մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտ անմահ։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար, երնեք նրան, որ իր գործով կապրի անվերջ անդադար։ Չարնել է միշտ ապրում անմեր, անեծք նրա չար գործին, որդիդ լինի թե հերն ու մեր, թե մուրազով սիրած կին։ Ես լավության խոսքն եմ ասում, որ ժպտում է մեր սրտին, ով չի սիրում թեկուզ դուշման, լավ արարքը, լավ մարդին։ Էй լավ կենակ, ական ջարեք, մի բան պատմեմ հիմի ձեզ, խոսքս տեսեք ուր է գնում քաջ որսկանի գյուլի պես։ Նադիր շահը զորք հավաքեց անհամար, եկավ թմկաբերդը պատեց, ինչպես գիշերն են խավար։ Հեյ, քաջ թաթուլ կանչեց շահը, անմահ էիր քեզ կարծում, եկ բերել եմ ես քու մահը, ինչ ես թառել ամրոցում։ Մի պարծենա, գորոզ Նադիր, պատասխանեց են հսկան, գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կա անսասան։ Ասավ կանչեց իր քաջերին թուրը կապեց հավլունի, թռավ հեծավ նժույգ իր ձին, դաշտը իջավ այրունի, ու 40 օր 40 գիշեր կռիվ տվին անդադար։ Ընկան քաջեր, անթիվ քաջեր, բերդի գլխին հավասար, իրան թուրան ողջ եկել են, թաթուլն անհաղթան նկուն, զորք ու բաբան խորտակվել են, նրա բերդը միշտ կանգուն։ Ու միշտ ուրախ հաղթանակով իր ամրոցն է դառնում նա, սպասում է այնտեղ կինը, ջահել կինը սևաչյա։ Էն տեսակին ես իմ հոգին, թե աշուղն էլ ունենար, առանց զենքի, առանց զորքի շահեի դեմ կգնար։ Սիրո հնոց, կրակուբոց, այնպես աչքեր թե ժպտան, մարդու համար օրվա պես վառ գիշերները լույս կտան։ Վարդի թերթեր, այնպես շուրթեր, թե հաղթություն քեզ մաղթեն, էլ քեզ ոչ շահ, ոչ աղ ու մահ, ոչ զենք ու զորք կհաղթեն։ Ու կռվի դաշտում շահի առաջին արին մի անգամ գովքը սիրունի, նրան իր տեսքով հասակով ասին, չի հասնի չկնա խուրին իրանի, ծով են աչքերը ջավախքի դստեր, ու կորչում է մարդ նրա հայացքում, ճակատը ճերմակ էնձյունից էլ դեռ, որ բարձր աբուլի գագաթն է ծածկում, նա է շունչ հոգին իշխան թաթուլի, նրա սիրովն է հարբած են հսկան, նրա ժպիտն է քաջին ուշ տալի, որ դաշտն է իջնում առլուծի նման, թե տիրես մեծ շահ դու նրա սրտին, թաթուլն էլ անզոր կընկնի ոտքիդ տակ, հանգիստ կտիրես և թմուկ բերդին, որ չես կարենում այսքան ժամանակ։ Այսպես է ասել հնուց այդ մասին Ֆարսի բուլբուլը Անմա Ֆիրդուսին, ինչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինեն կինն ու գինին։ Արևի նման ճակատը պայծառ նայում է խրոխտ կանգնած, ինչպես սար, ով կանի նրան գետնին հավասար, թե չլինեն կինն ու գինին։ Պարում է ասես կռիվ գնալիս, գետնքից վերև թրջում ման գալիս, ով ցած կբերի նրան թրջելիս, թե չլինեն կինն ու գինին։ Թեկուզ եւ արար աշխարհ գա վրան, կերթա դեմ ու դեմ, դուր չի տալ իրան։ Ռուստեմ զալն էլ չի հաղթիլ նրան, թե չլինեն կինն ու գինին։ Ուղարկեց շահը իր թովիջ երկչին, գնատես ասավ, թմկատիրոհուն, երկի իմ սերը նրա առաջին, պատմի իմ փառքը ու գանձը անհուն, խոստացի նրան իմ ոսկի գահը, խոստացի նրան ամեն բան, ինչ որ կարող է խոստանալ շահը, երկրակալ շահը, իր սիրած կնկան։ Ուրահեղ կռվով չի մտնիլ արքան, ղոնախ է աշուղն իրեն սազի հետ, և ահա մի օր ծեր, թափառական, մի աղքատ աշուղ մտավ թմկաբերդ։
Գոռում են դողում թմկած զորերը, կանգնած է Թաթուլ շահի հանդիման, զարկում են զարկվում դուշման զորքերը, արյունը հոսում են քռի նման, զարկում են զարկվում դուշման զորքերը, արյունը հոսում են քռի նման, երգում է աշուղն իր շահի սերը, անհուն գանձերը ու փառքն անսահման, լսում է մատաղ թմկա տիրուհին եւ վրթովում են իր միտքը թաքուն, դավաճան գործի ամոթը խորին եւ արքայական փառքն ու մեծություն։ Լսում ես դու սիրուն տիկին, այն Ազանյան նման, նայի շահին, իրեն զորքին, աշխարհքի տերն անսահման։ Մեզ պես տկար մարդ էր նայել, սիրուններին միշտ գերի, քու ճակատին թագն է վայել, լիներ շքեղ թագուհի։ Լսում է չքնաղ թմկա տիրուհին գիշեր ու ցերեկ, նորից ու նորից, ու դարձավ նա լուր, դալուկ, մտախոհ, ու քունը փախավ սիրուն աչքերից։ Դարձավ իր կրվից իշխան Թաթուլը, դարձավ հաղթական իրեն զորքի հետ, սրբեց պատյանը դրավ կերթուրը, ցնցության ձայնից դողաց թմկաբերդ։ Խնջույք է սարքել թմկա տիրուհին, ցերեկ է արել խավար գիշերը, հեղեղի նման հոսում է գինին ու քեֆ է անում ջավախքի տերը։ Պտույտ է գալի չքնաղ տիրուհին, անցնում է հսկում սեղաներն ամեն, հորդորում, խնդրում, որ ուրախ լինի, որ լիքն ու առատ բաժակներ քամեն։ Հապա լցրեք իմ քաչ հյուրեր, բաժակներդ լիուլի, խմենք, Աստված կտրուկ անի թուրը իմ քաչ Թաթուլի։ Էй Տեր Աստված կտրուկ անի թուրը մեր քաչ իշխանի, նրա շուքը միշտ հանապազ, մեր գլխիցը անպակաս։ Ու թնդում է թմուկ բերդը այն աղմուկից խնդության, որոտում են տաղն ու երգը գործայներով հաղթական։ Են մթին ամպից արծիվն է իջնում, սարի արծիվը շեշտակի թափով, են թմկաբերդից Թաթուլն է իջնում, թշնամու հոգին լցնում սարսափով։ Են թմկաձորում սևամն է գոռում, էշանտն է ճայթում, այնպես է հարկում, են թմկաձորում Թաթուլն է կռվում, են թուրն է շաչում, այնպես է հարկում։ Ինչ սարի արծիվ կհասնի քաջին, ինչ շահ կկանգնի նրա առաջին։ Ու չի դադարում երգի հետ վարար կախեթի գինին խելագար հոսել, խմում են տիկնոջ թանկյանքի համար, որ այն ժայռերին ծաղիկ է բուսել։ Խմում են կռվող քաջերի փառքին, որ կռվի դաշտում կյանք չեն խնայում, այն ընկածների սուրբ հիշատակին, որ երկնքից են այժմ իրենց նայում։ Պտույտ է գալի ծաղիկ տիրուհին, անցնում է հսկում սեղաններն ամեն, հորդորում, խնդրում, որ ուրախ լինեն, որ լիքն ու առատ բաժակներ քամեն։ Ով տիրուհի Աստված վկա, էլ չեն կարող մենք խմել, էլ ուժ չկա, էլ տեղ չկա, շատ ենք խմել ու հոգնել։ Ու հանգչում է թմուկ բերդը, պապանձվում է ու մարում, հարբած, հոգնած տերն ու զորքը մրափում են խավարում։ Լուրը խավարչտին կամարների տակ, հոգնած ու քնած բազմության վրա թրջում են թրջում սև չարագուշակ երազներն ահեղ անվերջ խմբերով։ Երազ է տեսնում Թաթուլ իշխանը, որ վիշապոցը եկել է ահա, եկել փաթաթվել իր բերդը պատել, գլուխը դրել ետ պոչի վրա։ Ու բարձրացնում է հրեշն առելի իրեն գլուխը, բարձրացնում է վեր, բարձրացնում մինչև բարձունքը բերդի, մինչև Թաթուլի պալատն ու տներ։ Պարկած է իբրև Թաթուլ իշխանը նազենի կնոջ գլուխն իր կրծքին, ու իբր ասում է վեր կաց իմ հրեշտակ, թող որ սպանեմ ես այդ հրեշին։ Այսպես է ասում Թաթուլ իշխանը ու զարուրանքով տեսնում է հանկարծ իրեն սիրելի կնոջ գլխի տեղ օծի գլուխն է կրծքին ծանրացած։ Հեյ հսկեցեք, ինչ եք քնում, քաջ զինվորներ Թաթուլի, ով է տեսեք տանջվում մտնում, քունչի աչքին մոտ գալի, չլինի թե հաղթահարված ճարը հատած թշնամին, դավ է դնում մութ ու մեռած կես գիշերվա այս ժամին։ Վեր կացեք վեր, ամբողջ գիշեր մարդ է գնում ու գալի, հեյ զարթնեցեք առուց քաջեր պահապաններ Թաթուլի, վեր կացեք վեր, հարբեցրել է իր հաղթական հյուրերին, բաց է անում դուռ ու դարպաս ձեր դավաճան տիրուհին, դավ, ելեք, կոչնակ, պահակ, ձեր զենք առեք շուտ, ձի հեծեք ձի, ճռնչում են, դղրդում են, դարպասները երկաթի։
Բաց արավ ցերեկն իր աչքը պայծառ, աշխարհքի վրա, ջավախքի վրա, ավերակ բերթին սևամպի նման, ծուխն ու թշնամին չոքել են ահա, հաղթության փառքով ու գինով հարբած քնած են բերթի եւ զորքերն եւ տեր, ու հավիտյան էլ մնացին քնած, դավին անտեղյակ, ցավին անտարբեր։ Նստած է շահը, նրա առաջին, ահա իրիկվան քեֆի սեղանը, նայում է շահը, անտեր գահույքին, մտքով նացնում է աշխարհքի բանը, աշխարհքում հաստատ չկա ոչ մի բան, ու մի հավատալ երբեք ոչ մեկի, ոչ բախտի, փառքի, ոչ մեծ հաղթության, ոչ սիրած կնկատված բաժակին, ուլի դառնությամբ հարցնում է նա, դալուկ մարմարյոն թմկատիրուհուն, պատասխան տուր ինձ, մատնիչ սևաչյա, միթե Թաթուլը քաջ չեր ու սիրուն, Քաջ էր ու սիրուն քեզնից առավել, մի բարձր ու ազնիվ տղամարդ էր նա, կնոջ մատնությամբ ամրոց չէր առել, չէր եղել կյանքում երբեք խաբեբա։ Այսպես տիկինը տվավ պատասխան, անհուն ցասումից մռնչաց շահը, հեյ, դահիճ գորած գազանի նման, դահիճը իսկույն մտավ սրահը։ Դահիճն եկավ ոտից գլուխ, կարմիր հագած ու արյուն, ու դուրս տարան իր պալատից թմքաճ կնախտիրուհուն։ Տարան անդակ են ժեր քարից, որ կանգնած է մինչ այսօր։ Այն ահավոր քարի ծերից գլորեցին դեպի ձոր։ Գել ու աղվես եկան հանդից ագահ սիրտը լափեցին, ցին ու ագռավիչան ամպից սև աչքերը հանեցին։ Անցավ անտես ու աննման այն սիրուն աշխարից, ինչպես ծաղիկն անցած գարնան, որ չի ծաղկիլել նորից, անցավ զալում են մեծ արքան իրեն փառքով ու զորքով, անցավ Թաթուլն են հաղթական ու իր քաջերն են կարգով, ու նրանցից մենակ անմեռ այս զրույցը հասավ մեզ, որ մեզանից հետո էլ դեռ պետք է խոսվի միշտ այսպես։ Հեյ բարոններ ականջարեք թափառական աշուղին, սիրուն տիկնայեք, ջահել տղեք, լավ ուշ դրեք իմ խաղին, ամենքս այսպես հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում այս անցավոր աշխարից, անց ենք կենում միայն անմահ գործն է խոսվում լավ ու վատ, ախ երանի, ով մարդ կգա ու մարդ կերթա անարատ։